նախագծի վերաբերյալ էլ համապատասխանաբար մենք մեր գործընկերներին մենք մեր դիրքորոշումները հայտնել ենք։ Շնորհակալ եմ, Պետրո Զարոկյան։ Հա, ուրեմն խնդիրները այնքան շատ են, կոռուպցիան կասկածելի գործակցությունները այնքան շատ են, քաղաքապետարան, որ չգիտես որ մեկի վրա կենտրոնանաս։ Դուք պիտի ձեր որևէ մեկի, պարոն Զարոկյան։ Ինչպես? Խնդրեմ, ասում եմ որևէ մեկի։ Դե երկու հարց են հարավում։ Այդ խնդիրները դուք լավ տեղյակ եք, դուք ձեր քաղաքական թիմում պիտի վերլուծություն անեք, ձեր ապագայի մասին դուք ինքներդ ներդու պիտի մտածեք, ձեր քաղաքական ապագայի մասին։ Արդեն շատ բացահայտ խոսում են ամեն խնդիրների մասին, դուք տեղյակ եք։ Բայց ծիծաղելին որն է, ես գոնե մեկ երկու բանի վրա կենտրոնանամ։ Անցած ամիս ես նոր կմաշես դեպի Մարտիրի ճանապարհի մասին խոսեցի, փոսեր, որ Բախմութի նման է։ Նայց հետո մի շաբաթ հետո այդպես ասֆալտ արեցիք, Անդրեև եկավ, էլի փոսերը առաջացան։ Հիմա չգիտեմ դուք հատուկ եք անում, որ ժողովուրդը քշելուց ես կֆրտեն, թե այսինքն դու ձեր դուրն ա գալիս ես վիճակ, այսինքն ես չեմ հասկանում, ապաշխարության խնդիրը թե փո եք նվանում անդադ, այսպես ասֆալտ եք անում, դուք հպարտություն արդյոք ունեք թե չէ, նույն խնդիրը Արմենակյանի վրա կար երկու տարի առաջ։ Ես մի մեշոտ սեմենտ բերեցի, ավազու շիպին գնացի բանգորեն վերցեցի նոր մաշի Թարպետրանից, տվեցի ինքը լցրեց, որ այդ հարցը լուծվեց։ Դուք 5-6 մեշոկով սեմենտով շիպիրով կարեք այդ հարցը լուծեք։ Մի հատ հիմք դրեք, որ ասֆալտ են դնում, այդ նորը փոսը չառաջանա։ Այդ ինչ խնդիրը որ չէ, 6-7 անգամ առնվազն դե ասֆալտ են արել երկու տարվա մեջ։ Ամոթ է, այսինքն դուք ո՞նց եք դեղ աշխատում, ստեղ աշխատում։ Լավ, ասենք ավելի լավ լուրի մասին։ Ուրեմն նոր մարշում ստեղծեց երեխաների բասկետբոլի ակում անվճար, հաստիկ եք տվել բասկետբոլ Սանվարյան։ Ինչպես? Սանվարյան։ Հա, լավ, դե լավ նոր պիտի կարճաս։ Չեմ հաստիկ Սանվարյան։ Ուզեմ ասեմ, որ այդ լավ միտում է, ու ճիշտ կլինի մյուս թաղամասերում, որ չկա նման անվճար բասկետբոլի ծրագրեր, մարզադահլիճներ կան դպրոցներում, նույնը շարունակվի, մասիվում չկա, այնքան երեխա այնտեղ գնումա չկա, քանակեր Զեյթունում, Նուբարշում շատ կան, ու նույնիսկ նոր մարշում, որ արեք այս պահին աղջիկների խումբն է, և հույս ունեմ, որ շուտով տղաների խումբն էլ կլինի։ Այդքանը, մերսի։ Պարոն Զարոկյան, քանի որ դուք մատնանշում եք, որ դուք չեք հասկանում, ես կփորձեմ բացատրել ձեզ։ Փոսալցման աշխատանքները են տրամաբանությամբ, որ արվում են փոսի կտրման և հիմնովին, կոչենք դա հիմնային փոսալցման աշխատանքներ, արվում են այն փողոցներում, որտեղ միջին նորոգման աշխատանքներ նախատեսված չեն։ Ձեր մատնանշած խնդիրները վերաբերում են այն փողոցներին, որոնք որ մեր պլանով պետք է իրականացվեն միջին նորոգման աշխատանքներ։ Միջին նորոգման աշխատանքներ արդեն իրականացվել են Գալշոյան փողոցում և շատ այլ փողոցներում արդեն որոշակի աշխատանքներ սկսվել են։ Հիմնական խնդիրը եղել է, որ պարբերաբար եղանակների հետ կապված աշխատանքները հետաձգվել են։ Պարոն Հարությունյան, պետք է խնդրեմ բարձրաձայնեք այն փողոցները, որոնք որ ենթադրվում է այս տարի միջին նորոգման աշխատանքներ իրականացնել, որ փողոցներում, որ ենթադրվում է դա անել, խնդրեմ։ Պարոն քաղաքապետ, մատնանշված Արմենակյան փողոցն էլ հենց այս պահին միջին նորոգման աշխատանքների փուլում է, տեղի ունենում ասֆալտ-բետոնյա ծածկի ֆրեզավորման աշխատանքներ, կավիոլաջրի հետ սինխրոն աշխատանք ընդեղ ջրատարեն կառուցում, որից հետո մենք կանենք միջին նորոգում։ Նոր կմարաշ վարչական շրջանում 3 փողոց, Արմենական, Իսաբեկյան և Բաղդասարյան փողոցները միջին նորոգման ծրագրի շրջանակներում են, աշխատանքները սկսել ենք նոր վարչական շրջանից, այնտեղ իսկ վարված են 4 փողոցներ, նոր վարչական շրջանից կտեղափոխվել ենք նոր կմարաշ և այժմ աշխատանքներ ենք իրականացնում Էրեբունի վարչական շրջանում, մասնավորապես Այվազովսկի փողոցում 3 կատարվել է ֆրեզավորման աշխատանքներ, այս պահին դիտավորների բարձրացման աշխատանքներն են տեղի ունենում, որից հետո նոր կանցնենք ասֆալտացածքի, բետոնյա ծածկի վերանորոգման աշխատանքներին։ Նոր Նորքում Բաղյան, Նելսոն Ստեփանյան, Թոթովենց, Վիլնյուսի փողոց, Հունան Ավետիսյան, Գալշյան և Գյուրջան փողոցից դեպի Իսաբեկյան փողոցի հատվածը ենթարկվել են միջին նորոգման աշխատանքներին։ Սուգահեռաբար տեղի են ունեցել, ինչպես որ դուք նշեցիք, այն փողոցները, որոնք ենթակա չեն միջին նորոգման, տեղի են ունեցել փոսալցման աշխատանքներ,
եւ որոշակի առումներով փոսելեցման կապված տեխնիկական հսկողությանի հետ կապված խնդրի փոսելեցման աշխատանքները դադարեցվել են, բայց կվերսկսվեն այսօրվանից, դրան էլ հավելեմ, որ նախատեսել ենք փոսելեցման աշխատանքների նոր ծավալ մրցույթի, որը որ կարողանանք, կարծում եմ, Երևան քաղաքում ամբողջությամբ ավարտենք այս հարցը։ Արձագանք։ Պարոն, ոնց որ չեք դիապետում ժողովրդի խնդրին, իրաց չի հետաքրքրում փոքրիկ նորոգումա, միջին նորոգումա, կլոր նորոգումա, հիմնա նորոգումա, ճարապարը սարքեք, որ մարդի կարանք շեն, ինչ եք ասում դուք մեզի, ասում եք ասեք կանեմ, գործի մարդ եմ, ուրա ձեր գործը, գործ հույս տվեք, գործ արեք, Դավիթ բեկ փողոցում մի ամիս, մայիսի 25-ին փոսա ընկել, երկու գիս փակվել է, ես էլ մտածում եմ մի գիշերվա մեջ կսարքեք, մեկ ամիս անցել է երկու գիծի դեմ փակա Դավիթ բեկը, ժողովրդի գումարը դուք չեք քնայում, մարդիկ աշխատանքի են գնում, ամեն վարկյանը փողա, time is money, ամերիկայում ասում են, դուք չեք գնահատում ժողովրդի ժամը։ Պարոն Զարոյան, եթե մենք չգնահատեինք այն ժամանակ, որ մարդիկ ծախսում են ճանապարհների վրա, մենք Դավիթ բեկի հրատապ կարգով խնդրի կարգավորման ընթացակարգով չէինք շարժվի, այլ կանեինք մրցութային ընթացակարգ, քանի որ գիտակցում ենք, որ այդտեղ ունենք հրատապ լուծման խնդիր, շատ արագ ընթացակարգով իրականացնում ենք այդ հատվածի հիմնանորոգումը, եւ ուզում եմ հատուկ շեշտել, որ այդ ենթակառուցվածքը շատ մաշված է, եւ դիմացի հատվածի հատվածում նույնպես ունենք խնդիր, եւ շահագործման կարող է լինել առանց հիմնանորոգման եւս 7-8 տարի, եւ հետեւապես մենք պլանավորում ենք գալիք 1-2 տարվա ընթացքում հարակից հատվածում էլ իրականացնել հիմնանորոգում։ Ինչ վերաբերում է փոսալցմանը եւ ասֆալտապատմանը, եթե ձեզ չի հետաքրքրում, պարոն Զարոյան, ինձ թվում է երևանցիներին հետաքրքրում է, որովհետեւ հիմա եթե մենք իրականացնենք այդ փոսալցումը այդ նույն փողոցների վրա, այդ հիմնարար փոսալցումը, որ դուք ասում եք, ֆինանսավորում ծախսենք, հետո գնանք ֆրեզով կտրենք դա ու սկսենք միջին նորոգում անել, դու գալու եք ստեղ սեղանի խփելով ասեք վատնում եք անում, ու ճիշտ էիք լինելու,